Մենք որ դիտի դիտակցում ենք, որ ասենք վնասը համ էկոլոգիային, համ բնությանը, համ ժողովրդի առողջությանը, համ գյուղի, հենց անմիջապես գյուղից սկսում է դա, ու մենք ավելի ուժեղ ձևով ենք կանելու, չենք թողելու, ինչ ձև, որտեվ այդ եթե իմանանք, մենակ անքը բացելու են ու մեզ վնաս չեն տա, թող բացեն, բայց 100%-ով մենք համոզված ենք, մեր գյուղը քանդվելու է մի քանի տարի, որտեվ մեր գյուղի այս ընդերքը դրել այդ նույն երկարն է։ Եկել են ձեզ մոտ, նախագիծ ներկայացրել են, բնակչության հետ զրուցել են։ Եկել են մի օր, մենք գյուղապետարանում ավարտեցին, նախագիծ չէին ներկայացրել, ինչ որ այդպես կար, ինչ որ ծրագիր, դե նախագիծ, բայց մենք բոլորս էլ դեմ ենք։ Բայց ժողովրդի համաձայն չի այդ արդյունք։ Ինչո՞ւ կապած գյուղին, իրանց ասելով, որ մինչև առաջի բնակելի տունը այդ նախագծի մեջ պետք է իրարեն։ Հետո նրանից հետո կորոշեն նախագծի գիծը, կարան իրանք ավելացնեն, թե ասենք իհարկե կարան, չէ՞, որ եկան հասան առաջի բնակելի տուն, այդ եղավ շահույթ, եղավ լավ, երկար դուս եկավ, իրանք կուզենան առաջ գալ, չէ՞, դա հասկանալի է, ասած գիտենք, այդքան եկան, դրեցին, ծախսարեցին, արդեն ուշ կլինի, մենք էլ ոչ մի բան չենք կարող անել, եթե եկան այդ հանքը բացեցին։ Մայքը գյուղապետով, ամեն անվականիներով, ժողովրդով կտրականապես դեմ է, ու հաստատ չենք թողելու, ուզում ենք մարզպետարանում ինչ որոշեն, չորոշեն, որոշողը մենք ենք, մեր ժողովրդն է, հողերը մերն են մտել։